Վերանորոգման վլոգ։ Մենք սկսել ենք վերանորոգում մեր տանը ու պետքա մեր սենյակը ներկենք երկուսով։ Իրար հետ ենք ներկելու, տեսնենք կստացվի թե չէ։ Տարի գնանք սենյակ, հասկանանք որ պատի ինչ գույն ենք ուզում լինի։ Գնացինք։ Գնացինք։ Ամսի 3 էր։ Մարիա, շնորհավոր ծնունդդ։ Երկու մեր սենյակի պատերն ենք ներկել։ Մեկ։ Էս պատը ու էս պատը։ Ես հաստատ էս պատը։ Կընտրեմ էս պատը։ Ուզում եմ լինի, որ ես լամպուչկա ունեի, այդ գույնի եմ ուզում, մուգ, ահավոր կապույտ։ Չէ, մանուշակագույն։ Մանուշակագույն։ Իսկ բաց մանուշակագույն։ Բաց մանուշակագույն, իսկ ես էս պատը ընտրում եմ կարմիր։ Յոք, կարմիր գույն չեմ սիրում։ Տենց գույնի ներկեր գործիքներ, որտեղից կարանք ընտրենք, Իհարկե նոր տանից։ Գնում ենք նոր տուն։ Գույներ, գործիքներ ընտրելու։ Գնացինք։ Ես ոնց Իմը ավելի սիրուն ա։ Պապ, որ իմ բոյը չհասնի, կանք այն բաներից առնենք, որ վարսեն։ Աստիճանով կհասկանանք, որ կնստես ուսերից կներկես։ Հիմա բացում ենք դուռը և նստում ենք։ Գնում ենք, գնում ենք, գնում ենք։ Ուրեմն մենք հասել ենք նոր տուն, հիմա մենք պետք է գնանք ընտրենք մեր ուզած գույները, և ընտրենք չոտ։ Մտնենք ներս ու ընտրենք, համաձայն ես։ Գնացինք։ Ագապի, ուրեմն մեզ պետք է գտնենք ներկերի ու չոտկերի բաժինը, դրա համար բաժանում ենք խմբի երկու։ Դու գնում ես այն կողմ, ես գնում եմ այն կողմ։ Գնացի։ Մստեղ ծորակների բաժինն է։ Բացեք։ Չի։ Ես գնացի երկրորդ հարկ։ Արի սրանք իմ Հիմա մեզ պետք է արագ գտնել ներկերը։ Գնացինք։ Այս տեխնիկականը Ստեղ չի։ Ստեղ ինչ կա, մեխեր, շուռուպներ, ստեղ չի։ Գնում ենք մյուս բաժին։ Լուրջ ես չգիտեմ ինչի բաժինը։ Էսի երևի կռանթի բաժինն է։ Լավ, գնացինք մյուս բաժին։ Էս ինչի բաժին է։ Ծանոթ բան է ինձ։ Չգիտեմ, լավ։ Ինչ էր անունը։ Լավ, չեմ հիշում։ Ֆիթնեսի պարբերի գործը, չէ վայ, մի հատ կգաք բան հարցնեմ։ Ասեք։ Էս սրանք ինչ են։ Տաքացող հատակների համար նախատեսված գորգ է։ Մերսի շատ։ Գնում ենք մյուս բաժին։ Ա, գտա ներկերը, ներկերը։ Պապ, ես ներկերը գտել եմ, արի, ես քո կարմիրը, ան։ Ընտիր, ուրեմն գնում ենք ներկերը վերցնելու։ Քո գույնը։ Մանուշակագույն բաց։ Իմը կարմիրն է։ Գաման։ Ես, պապ։ Դու ընտրում ես մանուշակագույնը, քո ուզած երանգը։ Ես ընտրում եմ կարմիրը, իմ ուզած երանգը։ Ես այս մեկն եմ ուզում, այսի։ Այսի։ Այսի Ագապին է ընտրում։ Այսի։ Գույները դուք եք, չէ՞, պատրաստ տալու եք մեզ։ Ընտիր։ Իմ կարմիրը։ Կարմիր երանգները, այս հատվածը կարող եք ընտրել։ Կլինի իմը ես ընտրեմ։ Ոնց սենց անեմ։ Ոչ, ես իմը կընտրեմ, Ագապ։ Ես է կընտրեմ էս։ Նույն տեղերն է։ Վсё, ընտիր։ Ներկերը վերցրեցինք, մեզ մնաց չոտկերը։ Չոտկեր ու ամաններ ա մեզ պետք լինելու, որ ներկերը լցնենք մեջը։ Գնանք էս բաժին։ Գնանք էս բաժին, տնանք։ Հեսա չոտկերը ստեղ ա ոնց է։ Ես ընտրում եմ էս։ Էդ դու էդ ես ընտրում։ Չէ, ավելի մեծ սպասեք ընտրեմ։ Կա արդեն չոտկով ամանը իրա պատրաստ։ Հա, բայց էլ է նույնը։ Կա դատարկ առանձին չոտկը կարանք ընտրենք, որ անենք։ Ես համ ինձ էս ա պետք։ Համ ինձ էս ա պետք։ Ինչի համար է էդի պետք։ Պետք է էլի։ Ինչ ես անելու այդ։ Պրոցեսի ժամանակ կարող է պետք լինի։ Մեկ էլ էս։ Վերջ։ Այդ երկուսը դու ընտրեցիր։ Էս։ Իսկ ես կարծում եմ ուրիշ բան եմ ընտրելու։ Էս մի քիչ մեծը։ Ընտրեմ էս ռոլիկը, բայց քանի որ մենք բարձր տեղեր էլ ենք ներկելու, պատի բարձր անկյունները, նաև մեզ պետք է լինելու սենց, որ դնենք էս ռոլիկը։ Պասի ես էլ վերցնեմ։ Նայ, իմ գազարագույն, գազարագույն։ Ու նաև ինձ պետք է լինելու վրցիններ, բայց փոքր։ Ես իմը փոխում եմ։ Սրանից։ Դու ես թղթի վրա ներկես, պապ։ Սրանցից մեկը, ահա։ Ընտրել ենք այն բոլոր պարագաները, որոնք պետք են մեր սենյակը ներկելու համար։ Նենց որ գնացինք ներկերի հետևից։ մենք ընտրել ենք հստակ գույներ ու համակարգչով ու այս տեխնիկայի օգնությամբ իրանք ստանում են հենց այն գույնը, որը որ մեզ պետք է։ Իմ գույնը ավելի սիրուն է ու ճաշակով։ Մեկնաբանություններ Երկուսինս է սիրուն է։ Հա, երկուսինս է սիրուն է, բայց թող մեկնաբանություններում գրեն ում ընտրած գույնն է ավելի Սա գրելու են Ագապի, սա։ Կա տենց բան։ Մեր դասարանի մորին գրելու է Ագապի։ Իսկ մեր դասարանի Մարտինը Այս ինչ որտեղ կարելի է դնել։ Լցվում է ներկի մեջ։ Հա, տենց Որ խորնը կորում, ես է խորնում։ Օհոհո։ Ես էլ եմ ուզում կպնեմ։ Այս հոտը Ագապի։ Ուզես սրանից դուխի առնեմ քեզ։ Հա։ Ո՞ր, լվացվում է։ Այդ լազերը պետք է ծածկել։ Նայ, Ող։ բա հո մի գույն չեն խառնում, գիտես քանի գույն է խառնում, որ մեր ուզած գույնը ստացվի։ Իմ գույնն է բաբ առաջինը։ Ոնց որ յոգուրտ լինի, ուտելս գալիս է։ Հետաքրքիր է ինչ գույն է գալու, հետո կարաս գուշակես ինչ գույն է Չէ։ լինելու։ Ինձ թվում է կապույտ կարա գա։ Չէ, մաժողովուն։ Չէ, չի մրցել։ Տեսար։ Լուրջ կապույտ է։ Ես խի նկարիչ չդառա։ Կապույտ է։ Ճիշտ ասացի։ Գապի հիմա պետքա պինդ փագենք, որ սարքը խառնի այս գույնը ստանանք։ Հիմա դուր մի հատ ես ունեմ։ Հիմա ես եմ։ Հիմա ես եմ։ Այս մասին։ Գործերում որ հաճախորդները չեն անում։ Չո, Արամ կգաս։ Էսանք էլ պետք չի մենք։ Դեք ինչ գույն է։ 1, 2, 3։ Ագապի տենը ուզած գույնը ստացել ենք, քո ուզած, նա։ Հա, Точնի։ շատ հավես է։ Լուրջ։ Հա, Դզեց։ Հեսա տնանք իմն էլ կստանան մեկին մեկ։ Մեկ ջրային։ Ագապի հիմա իմ ուզած գույնն է, կարմիր, ինձ թվում է, ճիշտ է, ես ասել եմ կարմիրը, որը ինձ թվում է սիրուն չի, բայց սիրուն է լինելու ներկով, հեսա կտեսնես։ Ես Գրես աշխարհում քանի բնական գույն կա։ Մեկնաբանություններում դուք գրեք քանի բնական ինձ գույն ասա, կա դու ինձ աշխարհում։ ասա։ Եթե չեմ սխալվում 4, 4։ 3։ Կարմիր գույն ստանալու համար նաև պետքա դեղինը։ Դեղին, Ավ դու չգիտեիր։ չէ։ Օ, վայ, հələ դեղին է գալի։ Կաթած կարմիրը, ըհը, եկավ կարմիրս։ Դուր չի գալի։ Չէ։ Ես կարմիր գույնը ուտում եմ։ Էս Ուրեմն էս արդեն իմ ուզած գույնն է, հեսա խառնելուց հետո կտենանք ստացել են այն ինչ որ ես ուզել եմ, թե Որ ես եմ Հիմա խփի ձեռս կարաս։ Իմ համար ծանր չի։ Օհոհո։ Հիմա բացում ենք։ Տեսնենք սիրուն ա թե չէ։ Օհոհո, բայց իմ ավելի Սիրուն ա։ Հիմա մեկնաբանություններում գրեք ում գույնն է ավելի սիրուն։ Հա։ Ում տղայական գույն ընտրեիր։ Կարմիր աղջկական գույն է, կարելի տղայական գույն ընտրեիր։ Այո։ Ի՞նչն է կարմիրը աղջկական գույն։ Տվեք Կնոպկան սեղմում ես, Որ էս? Գլիխը անցկացնում ես։ Հա։ Այստեղ առնում եմ անցկացրա։ Որտեղ է։ Ի։ Այսօր երեկո ինչ եք անում, գնանք խաղահրապարակ միասին։ Մի հատ մենեջերին կանչեք, էլ էս ինչ դանդաղ եք աշխատում։ 5 անգամ արիր։ Այդքան փող ես չունեմ։ Ինչ անեմ, էտա։ Այդ կնի մեջ էտա։ Այսի ինչքան է փողը, ասեք տամ գնամ։ Իսկանը։ Այդքանը ինչքան է։ Չգիտեմ։ Ինչ թիվ է։ Լուրջ չգիտեմ։ Հաշվի հլը։ 7 7 0 ստորակետ 0 0։ Այդ ինչ է լինում։ Չգիտեմ։ Հələ սկզբից կարդա 87 87 877, եթե 3 թիվ է։ 8770։ Էս ինչ է։ Էս տոպրակ են դնում։ Ամբողջ առևտուրը արել ենք, արդեն գնում ենք ներկելու։ Գնացինք ներկելու։ Իմ պատը ամենասիրունն է լինելու, խոստանում եմ քեզ։ Կտեսնես, ես ավելի սիրուն եմ ներկելը, որովհետև ես մեծ եմ։ Էդ ինչ կապ ունի մեծ փոքր, ա։ Գնում ենք ներկելու պատերը, բայց ես ես խոստանում եմ, որ իմ ամենասիրունն եմ լինելու։ Մենք արդեն եկել ենք տուն ու պետք է այս ներկերը խառնենք, նոր լցնենք մեջը, հիմա պետք է լավ խառնենք։ Գնաց։ Ու խաղալու ենք խաղեր ներկերով, ասեմ ինչա ըլնելու։ Ներկեր լցնեմ ու ասեմ։ Ողում ես։ Ո։ Գնացինք իմը։ Ու Ագապինը։ Ուրեմն առաջի խաղը խաղալու ենք X-իկ նոլիկ ներկերով։ Իհարկե ես կլինեմ կարմիրով X-իկը, իսկ դու Նոլիկը կլորն է։ Այո։ Okay։ Իսկ Ագապին մանուշակագույնով կլինի նոլիկ։ Բայց եղբայր ես վերցրել դեպի։ Կասեմ հետո։ Գնացինք, բայց ես պետք է հեռու կանգնեմ։ Հեռու կանգնի Ագապի։ Ոչ, ինչ մեծով։ Դու նոլիկն ես, պատրաստ ես։ Կլորը։ Կլորը դու ես, X-ը ես եմ։ Գնացինք։ Գնացինք։ Ես եմ առաջինը սկսում։ Սկսի։ Ոխ, կներես։ Давай։ Ես անում։ Հիմա ես եմ։ Շատ արա։ Զգուշ։ Իմ կոտը։ Իսկ դուք մեկնաբանություններում գրեք ով կհաղթի այս Իսկ խաղը։ ես չեմ թողում։ Իսկ ես ստեղ կանգնում։ Ոչ, թող թափի գետին։ Խնդրեցի։ Հաղթեցի, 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 հաղթեցի։ 1-0։ Օգուտ 5։ Չէ, տենց չկա։ Առաջի խաղում հաղթեց Ագապին, անցնում ենք երկրորդ Չի տեսել լուրջ։ Չէ, անցնում ենք երկրորդ խաղին։ Բացատրում եմ երկրորդ խաղը։ Պատին գումարում հանում եմ գրելու Կամ ու տեսնենք, բազմապատկում կամ բաժանում։ բազմապատկում բաժանում, ես կորոշեմ։ Ու տեսնենք Ագապին ճիշտ կարա հաշվի ու ներկի պատին ճիշտ պատասխանը։ Իսկ դուք մեկնաբանություններում գրեք ճիշտ պատասխանը։ Լավ, գոնե գումարում հանում չգրես էլի, իմ համար էդի մի տարեկան երեխու բան է։ Որ դժվար են կարամ իրաշտականեմ։ Ինչ ուզում ես։ Գնա ստեից։ Ներում մեկում չկա։ Ներում մեկում չկա։ Ներում մեկում չկա։ Վերջ։ Գնացել եմ։ Գնում եմ սենյակ։ Խաղացել։ Հեշտ է, հեշտ է։ Այ մամա ջան, երբ ես վերջացում, պապա։ Ուրեմն 4 հավասարում եմ գրել Ագապիի համար, ունես ընդամենը 1 րոպե ժամանակ, որպեսզի լուծես 4 հավասարումը։ Գնացինք։ Դե ինչ, պատրաստ ես, Ագապի, ժամանակը գնաց։ Ուրեմն 7 անգամ 5 անում է 35, 35-ին գումարած 3, 38։ Հաշվեցի, անում է 24։ Երրորդը։ Ես ինչ ներկտամ, դու հաշվի 3։ Իսկ դուք մեկնաբանություններում գրեք քանի վայրկյանում 27։ Ճիշտ է։ Իջի ներքևից գրի արդեն։ Ներքև թափոններին կապ չունի։ 27 եւ վերջինը Ուրա, 47-ին գումարած 15, ասի բայց փոխել իրար հետ կանեմ։ Մեկը պահում ենք, երկուսը գրում ենք, 4-ին, էս ինչ թիվ է։ 47։ 4-ին, 4-ին 1, 4-ին 1 5 էլ, 62։ Երկրորդ խաղը ավարտեցինք, եթե Ագապին մի րոպեում հասցրել է, ուրեմն հաշիվը լինում է 2-0, եթե չէ 1-1, իսկ մենք անցնում ենք երրորդ խաղին։ Ուրեմն բացատրում եմ երրորդ ու վերջին խաղը։ Մեծ պատ ունենք, որը բաժանելու ենք երկու հավասար մասի, ունենալու ենք 2-ից 3 րոպե ժամանակ ու տեսնելու ենք ով է ավելի շատ տարածք ներկում։ Ինչ գոնե 5։ Չէ, հերիք է, այդքան գիտես ինչքան շատ կարանք ներկենք։ Տեսնենք ով է այդ ժամանակահատվածում ավելի շատ պատի տարածք ներկում։ Հաշիվը 1-1 է, տեսնենք ով կհաղթի մեր չելենջը։ Ոյ ոյ ոյ։ Ինձ զանգ է գալի, բայց ոչինչ։ Ինձ որ չի կարող հանեմ։ Ինչ ուզում ես արա։ Բայց չգիտեմ ոնց անեմ։ Չգիտեմ ոնց անեմ։ Ինն էլ ընկնում է։ Կարաս չոթով սկսես ներկել։ Ահա։ Այ քո անդամ։ Ես էսի կհանեմ։ Չեմ կարող։ Ոչ լավ։ Ես քեզին շատ եմ ներկելու։ Այ քու, իմը չի լինում։ Օй։ Բարա։ Ոնց անել։ Դու իմ կողմից ես, չէ՞, մամ։ Որ մնա 10 վայրկյան կասես ինձ։ Ես չեմ կարող։ Ինչքան ա մնացել։ 10 վայրկյան, ես գիտեմ ինչ կանեմ։ Ես գիտեմ ինչ կանեմ։ Ագապի նայ։ 1, 2, 3։ Րոպե։ Մեկնաբանություններում գրեք, Դու ես հաղթել։ ով ա ավելի շատ տարածք ներկել։ Հու, հոգնանք։ Այ, օ, ես վատ եմ։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։ Որպեսզի բաց չթողեք ավելի հետաքրքիր վլոգներ։ Արի մի հատ էս պատի վրա գրենք subscribe։ Subscribe։